Մենք կրկին ուղիղ եթերում ենք Կոտայք TV-ի ուղիղ եթերում իր աշխատանքը սկսում է Բարի Լույս ծրագիրը։ Ես Երվան Մարեյանն եմ, ողջունում եմ ձեզ եւ մաղթում բարի առավոտ, լուսավոր ու ժպիտով լեցուն առավոտ, թող արևները մշտապես շողան ձեր երկնակամարում եւ իհարկե արևի շողը ձեզ արթնացնի ու դուք լինեք երջանիկ ժպիտով այդ օրվա ընթացքում ու ամբողջ շաբաթվա ընթացքում։ Իսկ բոլորս էլ գիտենք, որ առավոտը լավագույն պահն է երազանքների կատարման մասին մտածելու համար։ Դուք մշտապես երազեք եւ թող ձեր երազանքները կատարածվեն Աստծո օրնանքով։ Այսօր 6-ն է նոյեմբերի 2024 թվական, օրը չորեքշաբթի։ Այսօր քո առողջությունը էջում մենք կխոսենք մածունի օգտակար հատկությունների մասին, տեսնենք թե ինչով է օգտակար մածունը։ Իհարկե մենք շատ ու շատ անգամներ մեկս մյուսին խորհուրդ ենք տալիս, որ օգտագործեն մածուն ճնշման բարձրացման կամ իջեցման համար, շատերը իրենց համար գտնում են մածունով, հա, օգտակար հատկություններ բուժելու իրենց օրգանիզմը, իրենց հիվանդությունները։ Եկեք այս պահին մեր ընթերցվող նյութով բացահայտենք մածունի օգտակար հատկությունների մասին։ Եվ այսպես, մածունը կաթնամթերք է, որի պատմությունը ձգվում է հազարամյակներ, օժտված է բարձր բիոքիմիական ակտիվությամբ եւ պարունակում է կենթանի կաթնաթթվային մանրէներ, որոնք չեզոքացնում են օրգանիզմում առկա բացասական բակտերիաների ազդեցությունը, հարուստ է նաև վիտամիններով եւ օրգանիզմի համար օգտակար բազմաթիվ տարրերով։ Մածունի հայրենիքը համարվում է հայկական լեռնաշխարը։ Մածուն բառի հիմքում ընկած է մած արմատը, որից եւ կազմվել են մածանել, մածնուլ բայերը կամ կպչել, թանձրանալ, մակարդվել իմաստներով։ Հայաստանում սննդի մեջ մածունի լայն գործածության մասին են վկայում հնագիտական բազմաթիվ գտածոները։ Նախնադարում մարդիկ կաթի ավելցուկը թողել են երկար ժամանակ, կաթը վերափոխվել է թթու կաթի, մածունի։ Պատահական այդ հայտնագործությունն էլ աստիճանաբար լայն կիրառություն է ձեռք բերել։ Մածունը միջոց է աղեստամոքսային հիվանդությունների, թունավորումների, այրվածքների եւ խոցերի դեմ։ Այն հարուստ է անփոխարինելի ամինաթթուներով, սպիտակուցով, A, B, D վիտամիններով, որոշ հանքանյութերով, մասնավորապես ֆոսֆորով, մագնեզիումով եւ կալցիումով։ Իսկ կաթնաթթվային միկրոօրգանիզմները հիանալի ազդում են աղիների միկրոֆլորայի վրա, բացում ախորժակը։ Սակայն եթե ստամոքսի հետ կապված խնդիրներ կան, օրինակ բարձր թթվայնություն, չպետք է չարաշահել մածունի օգտագործումը։ Վիտամինների, սպիտակուցների շնորհիվ մածունը խտացնում է նաև մազերը, հաղորդում առողջ եւ բնական փայլ։ Մասնագետների պնդմամբ կալցիումն ավելի դյուրին է յուրացվում երեկոյան, այնպես որ հարկավոր է մածուն խմել քնելուց առաջ։ Դե իսկ բարձր ճնշման ունեցողների համար մածունը համարվում է անփոխարինելի միջոց։ Գիտնականները խորհուրդ են տալիս ավելի հաճախ մածուն օգտագործել այն մարդկանց, ովքեր տառապում են բարձր ճնշում ունենալու պատճառով։ Մածունը ըստ գիտնականների ճնշման բարձրացման ռիսկերը նվազեցնելու հատկություն ունի։ Ավելի հաճախ մածուն օգտագործելով դուք կթեթևացնեք ձեր կյանքը եւ կբարձրացնեք ձեր տրամադրությունը։ Կաթնամթերքի եզակի հատկությունը կայանում է նրանում, որ վերջինիս մեջ մտնում են անոթների համար բավականին օգտակար կալցիներ, որոնց շնորհիվ կարգավորվում է անոթների ճնշումը։ Այս ամենը հաստատելու համար փորձագետներն անց են կացրել փորձ, որին մասնակցել են շուրջ 2000 կամավորներ։ Արդյունքում այն մասնակիցները, ովքեր մածուն օգտագործել են ավելի հաճախ, նվազեցրել են ճնշման բարձրացման հավանականությունը։ Ավանդական հայկական մածունը բարելավում է մարսողությունը, բարձրացնում իմունիտետը։ Մածունը հանդիսանում է հայ ընտանիքի սննդակարգի անբաժանելի մասը։ Իսկ դուք եղեք միայն ու միայն առողջ, օգտագործեք էկոլոգիապես մաքուր մթերքներ ու մածունը թող լինի իհարկե ոչ շատ, բայց գերակշռող սննդամթերքներից մեկը, կաթնամթերքներից մեկը ձեր կյանքում։ Եղեք առողջ, թող ձեր ճնշման հետ խնդիրներ երբևէ չլինեն, որպեսզի դուք ստիպած չօգտագործեք մածուն։ Օգտագործեք եւ եղեք առողջ։ Այս պահին առաջարկում եմ դիտել տեսահոլովա, կբարձր տրամադրությամբ շարունակելու մեր ուղի եթերը Բարի Լույսի տաղավարից, որից հետո վերադառնանք ու շարունակենք մեր ծրագիրը։ Թող տրամադրությունը միշտ բարձր լինի մեր բոլորի հարգելի հեռուստադիտող, եւ դուք կարողանաք ձեր օրվա ժամերը անցկացնել ճիշտ ու բարձր տրամադրությամբ։ Երբ որ մարդու տրամադրությունը բարձր լինում, նա փորձում է անել ավելին, քան սպասվում էր։
Եվ իհարկե այսօր նոյեմբերի 6-ն է, սիրով շնորհավորում ենք բոլոր այն հոբելյաներին, ովքեր ծնվել են հենց այս օրը, աշնանային այս արևոտ ու շքեղ օրը։ Իհարկե դրսում արև է, թող այս աշնան արևը ջերմացնի բոլորի հոգիները, եւ իհարկե մեր հոբելյաներին մաղթում ենք քաջ առողջություն եւ գունագեղ կյանք։ Եվ առանձնացված ծննդյանտոներից սիրով ընթերցում եմ ձեզ համար 1866 թվականի այս օրը նոյեմբերի 6-ին Թիֆլիսի Շահումյանի քաղաքատիպ ավանում է ծնվել հայ բանաստեղծ դրամատուրգ ԽՍՀՄ գրողների միության անդամ Վահան Միրաքյանը 1873 թվականին սովորել է Սանահինի Սուրբ Աստվածածին վանքի դպրոցում 1880-86 թվականներին արեստավորած դպրոցում 1888 թվականին ավարտել է Վրաստանի Գորիի ուսուցչական սեմինարիան 1889 թվականից ուսուցչություն է արել Շուլավերում, Ճալալուղլիում, Էջմիածնի Գևորգյան ճեմարանում, Նուխյում, Նորնախիջևանում եւ Թիֆլիսում 1924 թվականին փոխադրվել է Երևան աշխատել է Ձերժինսկու անվան դպրոցում որպես հայոց լեզվի եւ գրականության ուսուցիչ։ Նրա առաջին բանաստեղծությունը 3 վարդը լույս է տեսել 1887 թվականին Աղբյուր ամսագրում Թիֆլիսում։ Միրաքյանի Լալվարի Որսը պոեմի առաջին անգամ տպագրվել է 1901 թվականին Մուրճ ամսագրում։ Այդ պոեմը թարգմանվել է ռուսերեն եւ պարսկերեն։ Լալվարի Որսը պոեմի հիման վրա գրվել է պիես, օպերա, ստեղծվել գեղարվեստական կինոնկար։ Միրաքյանը գրել է նաև Մանուշի հարսանիքը, Նոր գյուղի շեմքին, Խոզարածի կինը պիեսները։ Մահացել է 1942 թվականի մարտի 21-ին Թբիլիսիում և թաղվել է Երևանում։ Եվ 1814 թվականի այս օրը նոյեմբերի 6-ին Բելգիայում է ծնվել բելգիացի վարպետ, սաքսոֆոն երաժշտական գործիքի ստեղծող Ադոլֆ Սաքսը, Անտուան Ժոզեֆ Սաքսը։ Փողային գործիքներ պատրաստել սկսել է հոր Շարլ Ժոզեֆ Սաքսի ղեկավարությամբ։ 1840 թվականին կատարելագործել է կլարնետը եւ բաս կլարնետը։ 1841 թվականին արույրից պատրաստել նոր գործիք կլարնետի մուշտուկով, որը սեփական անունով կոչվել է սաքսոֆոն։ 1842 թվականից ապրել է Փարիզում, ստեղծել է սաքսոֆոնի տարատեսակներ, պղնձափողային գործիքների նոր ընտանիքներ, սաքսոհորներ եւ սաքստրոմբներ։ 1857 թվականից դասավանդել է Փարիզի կոնսերվատորիայում, հրատարակել է իր իսկ ստեղծած գործիքների ձեռնարկներ։ Թողնելով դպրոցը, Սաքսը սկսում է զբաղվել նոր երաժշտական գործիքների դիզայնով։ Ադոլֆի առաջին խոշոր հայտնագործությունը բաս կլարնետի նոր տարբերակն էր, որը արտոնագրեց 24 տարեկանում։ 1841 թվականին Սաքսը տեղափոխվեց Փարիզ և սկսեց աշխատել նոր գործիքների հետ։ 1840-ականներին Սաքսը ստեղծեց կլարնետ Բուրդոնը, որը կոնտրաբաս կլարնետի անհաջող տարբերակն էր։ Այս շրջանում էլ նա հենց ստեղծեց այն գործիքը, որի համար ներկայումս հայտնի է սաքսոֆոնը, որը արտոնագրել է 1846 թվականի հունիսի 28-ին։ Սաքսոֆոնը ստեղծվել է նվագախմբերում և կոնցերտային խմբերում նվագելու համար։ 1846 թվականին Սաքսը պատրաստեց սաքսոֆոների մի ամբողջական շարք սոպրանոից մինչև ենթակոնտրաբաս։ Սաքսը ավելի ուշ նույնպես շարունակեց նոր երաժշտական գործիքներ նախագծել։ Նա մահացել է 1894 թվականի փետրվարի 7-ին Փարիզում։ Շնորհակալություն Ադոլֆ Սաքսին մեծ հայտնագործության համար։ Ես այս պահին առաջարկում եմ, որպեսզի մեր հետաքրքիր փաստեր Էջում պատրաստված տեսանյութը դիտենք, հենց սաքսոֆոնի ստեղծման պատմության մասին ամբողջական։ Եկեք դիտենք տեսանյութը և վերադառնանք։ Բոլորս էլ ծանոթ ենք սաքսոֆոն կոչվող երաժշտական գործիքին, բայց քչերը գիտեն, թե ով է ստեղծել և ինչպես է սաքսոֆոնը ստացել իր անվանումը։ Սաքսոֆոնի հիմնադիրը Ադոլֆ Սաքսն է, ում անունով էլ կոչվել է գործիքը։ Ադոլֆ Սաքսը ծնվել է 1814 թվականի նոյեմբերի 6-ին Բելգիայում, փողային գործիքների հայտնի վարպետ Շարլ Ժոզեֆ Սաքսի ընտանիքում։ 1836 թվականին ընտանիքը գաղթում է Ֆրանսիա։ Ադոլֆը ավագ երեխան էր, մանկուց նա հետևում էր իր ծնողների գործունեությանն ու բնականաբար նաևս պետք է քայլեր ծնողների հետքերով։ Արդեն 6 տարեկանում նրա մոտ նկատվում են երաժշտական ընդունակություններ։ 12 տարեկանում Ադոլֆը սկսում է օգնել իր հայրիկին արհեստանոցում,
իսկ ահա 16 տարեկանում արդեն առաջին փորձերն է անում, ստեղծելով ֆլեյտա եւ կլարնետ։ Երիտասարդ Ադոլֆը շուտով ընդունվում է Բրյուսելի կոնսերվատորիա եւ արդեն 20 տարեկանում հայրը նրան է վստահում իր արեստանոցի ղեկավարումը։ 1842 թվականին Ադոլֆ Սաքսը Փարիզում բացում է փողային գործիքների ֆաբրիկա։ Այնտեղ վարպետը զբաղվում է բաս կլարնետի ձայնի կատարելագործմամբ։ Արդյունքում այն ընդլայնում է ձայնի դիապազոնը, փոխում է ձևն ու նմանվում ծխամորճի։ Նոր գործիքը ստանում է սաքսոֆոն անվանումը, սաքսի հայտնաբերած ձայն, և արտոնագրվում է 1846 թվականին։ Սակայն, ինչպես յուրաքանչյուր նոր և ստացված հայտնագործություն, այս մեկն էլ մարդկանց շրջանում երկար քննարկումների ու հաճախ նաև քննադատությունների առիթ է դառնում։ Գտնվում են մարդիկ, ովքեր սկսում են պայքարել սաքսի դեմ։ Ի վերջո, երկար տարիներ շարունակվող ինտրիգները և դատական իրարանցումները լավ արդյունքի չեն հանգեցնում։ Ֆիրման սնանկանում է, տաղանդավոր վարպետն էլ կորցնում է առողջությունը։ Ադոլֆ Սաքսը մահանում է 1894 թվականի փետրվարի 4-ին աղքատության մեջ Փարիզում։ 19-րդ դարի կեսերից սաքսոֆոնը գործածվում է փողային, հազվադեպ սիմֆոնիկ նվագախմբում, ինչպես նաև որպես սոլո գործիք նվագախմբի ուղեկցությամբ։ Հանդիսանում է ջազի և դրան հարակից ժանրերի, ինչպես նաև էստրադային երաժշտության հիմնական գործիքներից մեկը։ Գործիքն ունի լիարժեք և հզոր հնչողություն, երգեցիկ տեմբր և մեծ տեխնիկական շարժունակություն։ Սաքսոֆոնների ընտանիքը բաղկացած է հիմնականում 7 գործիքից՝ սոպրանինո, սոպրանո, ալտ, տենոր, բարիտոն, բաս, կոնտրաբաս, որոնք ունեն հաջորդաբար մի բեմոլ և սի բեմոլ լարվածք։ Հանդիպում է նաև ֆա լարվածքի սոպրանինո։ Որպես մենակատար առավել տարածված է ալտ սաքսոֆոնը, ունի թավ, հյութեղ, ինքնատիպ տեմբր, որ ավելի մոտիկ է փայտյա փողայիններին։ Սաքսոֆոնի հնչյունային տրված ծավալը 2.5 օկտավա է, բայց սաքսոֆոնը հնարավորություն ունի բարձրանալ 5 օկտավայից ավելի բարձր դեպի վեր։ Սաքսոֆոնը օգտագործվում է և կլասիկ, և ջազային երաժշտության մեջ, հիմնականում երկու ոլորտներում էլ սաքսոֆոնը գտնվում է մենակատարի դերում։ Այժմ Ֆրանսիայում այդ փողոցը, որում ստեղծվել է սաքսոֆոնը, կրում է Ադոլֆ Սաքսի անունը։ Սաքսոֆոնային ջազի նախահայրերից մեկը Չարլի Պարկերն է։ Նրա օրոք սաքսոֆոնը դարձավ ամենահայտնի ջազային գործիքներից մեկը։ Առաջին անգամ օպերայում սաքսոֆոնը ներգրավել է Ջորջ Գերշվինը։ Առաջին անգամ հայկական սիմֆոնիկ և օպերային ստեղծագործություններում սաքսոֆոնը ներգրավել է Արամ Խաչատրյանը։ Լավագույն երաժշտական գործիքներից ինձ համար թերևս առաջին տեղում է հենց սաքսոֆոնը։ Նրա երաժշտությունը մի այլ մեղեդայնություն ունի, մի այլ խենթանալիք է վայելել սաքսոֆոնի երաժշտությունը։ Ես առաջարկում եմ, որպեսզի դուք հաճախ լսեք հենց սաքսոֆոնի կախարդական հնչյուններից բխած, հա, երաժշտությունները, թող ձեր կյանքը հենց լինեն այդպես գունեղ, սիրուն ու կախարդական։ Եվ բարի լույսի ավարտին չենք մոռանում նաև օրվա աֆորիզմը։ Կատարյալ երաժշտությունը անհավատալի սենսացիաներ է տալիս, նրա շնորհիվ է, որ կարելի է զգալ տարանջատում, սեր, դավաճանություն, կարող եք լինել ձեր սիրելիի կողքին, նույնիսկ այն դեպքում, երբ նա հեռու է երաժշտության շնորհիվ։ Իհարկե կան երաժշտություններ, որոնք մեզ հիշեցնում են որևէ մեկին, որևէ պահին, հա, երբ որ մենք ապրել ենք այդ պահը, տվյալ երաժշտության հնչյունների ներքո, անպայման դուք ևս վայելեք մշտապես լավ երաժշտություն, թող ձեր կյանքը լինի պարուրված հրաշքներով։ Մենք թերևս այսքանով ավարտում ենք մեր բարի լույս ծրագիրը, այսօր նոյեմբերի 6-ն է, օրը 4:07, ես Երվան Մարեյանն եմ, սիրով աշխատեցի ձեզ համար, մենք կհանդիպենք վաղը նույն ժամին 10:00-ին, էլի կգա բարի լույս, էլի կգա առավոտ ու մենք կրկին կլինենք ուղիղ եթերում, մնացեք խաղաղությամբ։